Պարոն Ավետիսյան, երեք հայտնի դարձավ, որ նոր ձերբակալություններ կան, Արսեն Բաբայանը ազգային ժողովի աշխատակազմի նախագահի տեղակալը ձերբակալվեց եւ կասկածյալի կարգավիճակում է հայտնվել ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանը իշխանությունը զավթելու մեղադրանքով։ Ինչ կասեք այս գործընթացի մասին։ Գիտեք, ես կարծում եմ, որ այն տրամաբանությամբ, որ առաջնորդվում այսօրվա քաղաքական իշխանությունը, այդպիսի երևույթներ անընդհատ կարող են կրկնվել և տարբեր հասարակության մեջ հայտնի և հարգված մարդիկ կարող են հայտնվել բանտարկյալի կարգավիճակում։ Ինչպես տեսնում եք, արդեն նրանք նույնիսկ չեն խորշում այն բանից, որ Հայաստանում հայտնվում են քաղաքական հայացքներով դատապարտվող մարդիկ, և մի այսպիսի իրավիճակ է ստեղծել, որ իշխանությունները հաճույք են ստանում մարդկանց անունների հետ խաղալուց և մարդկանց ուղղակի բանտ ուղարկելուց։ Սա անթույլատրելի է, մի իշխանություն, որը եկել է իշխանության համերաշխության կոչերով, սիրո և համերաշխության կոչերով, երկիրը պարզապես վերածել է ատելության և թշնամանքի միջավայր, որտեղ ամենուր և բոլորը բոլորին կասկածում են, և սա մեր համար կարող է լինել ճակատագրական։ Պարոն Ավետիսյան, երեկ նաև հայտնի դարձավ, որ կառավարությունում նախարարների աշխատավարձն է բարձրացել, ինչ չհերքվեց, և սա տեղեր ունեցել գաղտնի։ Ինչպես եք վերաբերում այս Հայաստանի ներկա տնտեսական իրավիճակում նման շռայլությանը։ Դա իհարկե նույն տրամաբանության մեջ եմ ես տեսնում, և ընդհանրապես Հայաստան այն իշխանությունը, որը նախկիններին մեղադրում էր գումարները վատնելու մեջ, հիմա որոշումներ է կայացնում ընդվորում գաղտնի, որը նույնպես անթույլատրելի է, և շատ զարմանալի է, որ Նիկոլ Փաշինյանը, երկրի վարչապետը, որը հանդես էր գալի որպես ժողովրդավար դեմոկրատ քաղաքական գործիչ, այժմ վարվում է նույնպես, ինչպես նախկինները։ Հետևաբար դա դատապարտելի է, ընդհանրապես աշխատավարձները բարձրացնելու կողմնակից են, բայց աշխատավարձները պետք է բարձրացվեն համաչափ, և այն մարդիկ, ովքեր չեն նպաստել պետության կայացմանը կամ տնտեսական ավելի մեծ ցուցանիշներ չեն ապահովել, չեմ կարծում, որ նրանց աշխատավարձները պետք է բարձրացնել։ Ի վերջո, սահմանադրական դատարանի նախագահի դեմ սկսված այս արշավը և նրա շրջապատող մարդկանց, բարեկամների, ընկերների, ինչպես պետք է կանգնեցվի կամ ինչ է լինելու հետո ձեր գնահատմամբ։ Այս ամենը, գիտեք, քաղաքական պրոցեսներ են, քաղաքական երևույթներ են և քաղաքական հետապնդումներ են, և սա ունենալու է քաղաքական հանգուցալուծում, այլ տարբերակ պարզապես հիմա չկա, ու աստիճանաբար դա բերելու է քաղաքական փոփոխության։ Ես կարծում եմ, որ առաջիկա ամիսներին մենք այդ քաղաքական փոփոխությունների ականատեսը կլինենք։ Եվ մինչ սպասում ենք քաղաքական փոփոխությունների, ազգային ժողովում կուսակցությունների մասին օրենքն են փորձում փոփոխել, թեպետ չկա նախագիծ, բայց տեղի ունեցան լսումներ։ Ինչպես եք վերաբերում այս գործընթացին և առհասարակ կուսակցությունների ներ այսօր, հա, արտախորհրդանական և այլն և այլն, ինչ քայլեր պետք է ձեռնարկեն ստեղծված իրավիճակում։ Գիտեք, ընդհանրապես կուսակցությունների մասին այսպես ցավագին մի այսպես տենդենս կա, որ այն իշխանությունները, որոնք հայտնվում են իշխանության գլուխ, և փորձում են քաղաքական կուսակցությունների մասին օրենքները փոփոխել։ Այդպես ցավոք սրտի եղավ նաև նախկինում, որը ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ ես կարծում եմ, որ քաղաքական կուսակցություններին պետք է հանգիստ թողնել, իսկ եթե այս իշխանությունները մտածում են, որ իրանք շատ ավելի հնարամիտ են և շատ ավելի խելացի են, և կարող են քաղաքական կուսակցությունների մասին այնպիսի օրենք գրել, որ ըստ էության Հայաստանը դառնա միակ կուսակցական համակարգ, կարծում եմ չարաչար սխալվում են, իրենց դա պարզապես չի հաջողվի։ Իսկ որպես խորհուրդ, ես խորհուրդ կտամ, որ այն մարդկանց, որոնք ընդհանրապես չգիտեն քաղաքական կուսակցությունը ինչ է և ինչի համար է քաղաքական կուսակցությունները, չարժի, որ դրանով իրենք զբաղվեն։ Կուսակցությունների շատ ու քիչը իշխանությունը չի որոշում, կուսակցությունների շատ ու քիչը որոշում է հասարակությունը և իր քվեարկությամբ։ Եթե այդպես լինիր, ուրեմն քաղաքացական պայմանագրի կուսակցությունը իր 20 հոգով ընդհանրապես իշխանության չէր գա։
եւ նախկինները իրենց 100 հազարավոր կողմնակիցներով իշխանությունից չէին գնա։ Հետևաբար դա որոշումը հասարակությունը եւ կուսակցություններին պետք է հանգիստ դառնալ։ Իսկ եթե ուզում են իրենք օգտակար լինեն քաղաքական կուսակցություններին, դրա համար պետք է քաղաքական կուսակցությունների հետ քննարկեն այդ հարցերը։ Եվ ես կարծում եմ, որ եթե անհրաժեշտություն լինի, մենք կարող ենք տրամադրել իրենց մեր վերաբերմունքը քաղաքական կուսակցությունների հետ կապված, նույնիսկ գրավոր կարող ենք առաջարկել, որպեսզի դա իրենք քննարկեն եւ հիմք ընդունեն։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը նշել էր, որ սահմանական դատարանում իրենք ունեն քաղաքական խնդիր, հա, այսինքն այլևս բացահայտ է, որ այս ամեն ողջը ոչ թե իրավական, այլ քաղաքական գործընթաց է։ Ի վերջո ինչ պետք է անենք, սпасելու ենք ՄԵԴ-ի արձագանքին, միջազգային կառույցների արձագանքին, թե կան կարողանալու ենք երկրի ներսում, հա, այս խնդիրը լուծել։ Ես կարծում եմ նա ճիշտ է ասել, նա ճշմարտություն է ասել, ցավոք սրտի դա այդպես է։ Եթե դատական իշխանությունների հետ կապված, իրավական համակարգի հետ կապված քաղաքական խնդիր են դնում, շատ ցավալի է, բայց ինքը ճիշտ է արտահայտվել, ճիշտ է ասել, եւ սա նույն դրամաբանության մեջ է, եւ կարծում եմ, որ խնդիրը պետք է քաղաքական լուծում ստանա, իսկ իրենք որ փորձում են ինչ-որ ձևերով ճնշել կամ քաղաքական ձևերով կամ, չգիտեմ, քրեական գործեր բացելով հարազատների կամ ընտանիքի անդամների վրա, դա մեր համար անընդունելի է։ Եվ կարծում եմ, որ իրենք սխալ ուղղության վրա են։